Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, բարի երեկո ձեզ։ Վաղուց մեր ավանդական լայֆերի ժամին չենք եղել եթերում, բայց կարծում եմ այս տրադիցիաները պետք է վերականգնել, որովհետև ժամանակն է։ Ողջունում եմ բոլորին, հարգելիներս։ Ես մի քանի վարկյան կսպասեմ, ինչ կմիանաք եթերին, քանի որ մեզ մեծ եթեր է սպասվում, Samsung Galaxy A22-ի ներկայացումն է, այսպես ասած, օֆիցիալ, չէ՞ մանուկ։ Օֆիցիալ պաշտոնական ներկայացումը Note AM-ում բոլոր նրանց, ովքեր հանրապես թվային տեխնիկայի սիրահարներ, միացեք եթերին, մենք կսպասենք։ Սա LG 60 դյումանոց 4K Ultra HD հեռուստացույցն է, որը որ սկսում է այսօրվա մեր եթերը, իդեպ ասեմ, որ ֆանտաստիկ հեռուստացույց է, ողջունում եմ բոլորի, հարգելիներս, ողջունում եմ և գնում եմ դեպի մանուկը, որտեղ ներկայացված է արդեն A22-ը, քայլեմ, այսպես քայլեմ, մոտենամ, ողջունում եմ բոլորին, մանուկ, նորից պրիվետ, ողջունում ենք բոլոր մարզերին, Երևանը, Երևանին մոտիկ, հեռու, Արցախը, ողջունում ենք բոլոր հայերին, ովքեր դիտում են մեզ, այ հիմա փորձեմ այսպես կամերան այնպես անել, որ ձեզ առավելագույնս հարմար երևա, եթե կարելի է այսպես, կարծում եմ, որ արդեն ավելի լավ է երևում, ահա, փորձենք մի փոքր էլ այսպես հարմարացնել, հարգելիներս, մի խոսքով, ողջունում եմ ձեզ, ծանոթացեք, եւս մեկ անգամ ծանոթացեք, սա Samsung-ի Galaxy A22-ն է, մանուկ, պրիվետ, պրիվետ, ողջունում ենք բոլորին, Galaxy A22-ս, կրկնում եմ, Samsung Galaxy A22-ս, որը ունի տեխնիկական պարամետրերին մանուկը հիմա ձեզ կծանոթացնի, գինը արժե այս վերսիայի 102,900 դրամ, ինչ է նա իրանից ներկայացնում, ասեմ, որ վերջին ժամանակներում Samsung-ի կողմից արտադրված լավագույն սմարթֆոններից մեկն է, հատկապես բյուջետային սմարթֆոնների սեգմենտում, քանի որ այն մաչելի սմարթֆոնների ցուցակին է պատկանում, ինչպես օրինակ IS1-ը, մանուկ, որ խնդրեմ մի փոքր ավելի մոտիկ բերես, եթե կարելի է, ինչպես Galaxy M12 մոդելը, որը նույնպես M սերիայի լավագույն վերսիաներից մեկն է, նույնիսկ այսպես շատ գեղեցիկ ֆակտուրա ունի, ես հիմա այստեղ բացեմ եւ փորձեմ ձեզ ցույց տալ, ծանոթացեք, սա էլ M12 վերսիան է, կրկին, եթե չեմ սխալվում, 464-ն էլ է լինում, 332-ն էլ է լինում, մի խոսքով M12-ը թող լինի այստեղ կողքում նա իր համար, ողջունում ենք բոլորին եւ սկսում ենք խոսել, սկսում ենք պատմել, սկսում ենք ներկայացնել եւ նոր ֆորմատով։ Դե ի՞նչ, ես էլ եմ ողջունում բոլորին, անցնեմ կրճատ փորձեմ պատմել տեխնիկական բնութագրի տվյալ մոդելի, ուրեմն ունենք այստեղ, մանուկ, եթե դու դեմ չես, ես կամերան այսպես դնեմ Samsung-ի վրա, որպեսզի մարդիկ տեսնեն Samsung-ը, կարծում եմ ավելի գեղեցիկ է, քան դու կամ ես կներես, մի խոսքով, այնպես որ գնանք առաջ, մանուկը ներկայացնում է տեխնիկական պարամետրերը Samsung Galaxy A22 մոդելի համար, ես խորհուրդ եմ տալիս իսկապես շատերին դիտել եթերը մինչև վերջ, որովհետև Samsung Galaxy A22-ը իր տեսակի մեջ Samsung-ի մասով հեղափոխական մոդել է հանդիսանում, այն ունի իսկապես շատ ավելի շատ օպցիաներ, քան հիմնականում այս գնային սեգմենտում Samsung-ի սմարթֆոնների վրա լինում է։ Սա այդ մոդելն է, ծանոթացեք, մանուկ ջան, խոսափողը հանձնում եմ քեզ, ոնց որ ասում են։ Ունենք Mediatek-ից G80 պրոցեսոր։ Մի հատ էլ ընդհատեմ, կներեք էլի, հարգելի հետևորդներ, եթե հարցեր են առաջանում, գրեք, ես ձեր հարցերը դիտում եմ, տեսնում եմ եւ պատասխանելու եմ, ես եւ մանուկը պատասխանելու ենք ձեր հարցերին, այնպես որ հարցեր առաջանալու դեպքում անպայման գրեք Samsung-ի կամ սմարթֆոնների հետ կապված ցանկացած հարցեր, որոնք ձեր մոտ առաջանում են, մեզ անպայման գրեք, որովհետեւ մենք ուղիղ եթերում նաեւ պատասխանում ենք ձեր հարցերին, ոչ թե միայն ներկայացնում ենք այս մոդելը։ Մանուկ ջան, խնդրեմ։ Ինչպես ասացի, Mediatek-ից G80 պրոցեսոր ունենք, 8 միջուկանի պրոցեսոր, իրականում մինչև 2.2 GHz բավականին հզոր պրոցեսոր է հանդիսանում։ Բոլոր միջուկներն են մինչև 2.2 GHz, թե մի քանիս, հա։ Ընդհանրապես 2. Դասական, այո։ Ունենք 4 GB ներքին օպերատիվ հիշողություն եւ 64 GB ներքին հիշողություն, իմիջիայլոց ասեմ, տվյալ մոդելը ունենում է նաեւ 128 GB հիշողությունով տարբերակը, որը մեզ նույնպես հասանելի 115,000 դրամ գնով, եթե չեմ սխալվում։ Անցնեմ առաջ։ Ուրեմն ունենք 5000 mAh ակումուլյատոր, այսինքն մարդկոց։ Մարդկոց։ Ակումուլյատոր։ Ակումուլյատոր։
Մարդկոց։ Բավականին շատ է պայելու, ասպես առնելով որ 64 դյուն։ Հարցերը ժամանում են։ Ահա։ Հարցերը ժամանում են, հարցերը ժամանում են։ Նարինե Մկրտունյանը հարցնում է, ինչ արժե։ Նարինե ջան, նորից կասենք, այս վերսիան արժի 102.900 դրամ, սա սև գույնն է, բայց պատվերով հասանելի են, կարծում եմ նաև կժամանեն այլ գույները, բոլորը, որոնք որ արտադրվում են, այնպես որ հանգիստ կարող եք լայք սեղմել, այսպես ասեմ։ Հարցում են ինչ գույներ, այո, ինչ բոլոր գույները, որոնք որ արտադրողի կողմից հասանելի են, մենք կհասցնենք, կարծում եմ, Հայաստան։ Ուղղակի հաշվի առեք մի բան, որ ամբողջ աշխարհում հիմա կիսահաղորդիչների բավական լուրջ կրիզիս է, որի պատճառով և Samsung և բոլոր արտադրողները հեռախոս չունեն շատ մեծ տեսականի։ Սովորաբար օգոստոս ամսին, սեպտեմբերին, մայիսին մենք ստանում էինք 20-30-40 նոր մոդելի սմարթֆոններ Huawei-ից, Samsung-ից, Xiaomi-ից, Realme-ից, Apple-ից եւ այլն, եւ այլն, բայց այդ տրադիցիան այս անգամ այս պանդեմիայի հետևանքներով չի հնարավոր, չի կրկնել, քանի որ ապրանքային կրիզիսը դեռ մասամբ շարունակվում է եւ այն այս պահին շատ ուժեղ ազդեցություն ունի Samsung-ի եւ առհասարակ սմարթֆոնների եւ մոնիտորների եւ հեռուստացույց արտադրողների վրա։ Շարունակ Իմանուկ ջան, եթե կարելի է։ Միջոյլոց ասեմ, տվյալ մոդելը ընդամենը Մարուկ ջան, խնդրում են բարձր խոսաս, որովհետև քո ձայնը ավելի լավ պետք է լսվի։ Փորձեմ։ Մի քիչ ավելի բարձր։ Մոդելը արտադրել են, ընդամենը ներկայացրել են 2 շաբաթ առաջ, միջալյոց, 2-2.5 շաբաթ առաջ եւ մոտ 1 շաբաթ է մեզ արդեն հասանելի է տվյալ մոդելը։ Արդեն գնորդներ են ունեցել։ Այո, այո, այո։ Եվ ինչի վրա կանգնեցինք, 5000 միլիամպեր ժամ մարտկոց ունենք 4 GB 64 հիշողություն, ունենք շատ կարևոր է բյուջետային սմարթֆոնների մեջ, ինչպես նաև գրեթե բոլոր արտադրողների պարագայում, Samsung-ը նույնպես ունի 2 SIM քարտի հնարավորություն եւ ունի SD քարտի հնարավորություն։ Ես նրանց համար, ովքեր որ տեղյակ չեն, ինչ է միլիամպերը, առհասարակ ես տեսնում եմ, որ դիտողների մեջ կան մարդիկ, ովքեր որ առաջին անգամ են սմարթֆոնի մասին ռևյու դիտում, հա, ներկայացում դիտում, ձեզ ասեմ, սմարթֆոնի մարտկոցի հզորությունը, այսպես ասած, թե քանի ժամ, քանի օր նա կարող է պահել, հիմնականում չափվում է միլիամպեր ժամ չափանիշով։ Այսինքն, եթե դուք ունեք սմարթֆոն, որը ընդամենը 3000 միլիամպեր ժամ ունի, փաստացի այդ սմարթֆոնով 1 օրից ավել ավտոնոմ աշխատանքի մասին, ինքնուրույն աշխատանքի մասին առանց լիցքավորման մտածելը ուղղակի անիմաստ է։ Այստեղ կա 5000 միլիամպեր ժամ եւ այստեղ տեղադրված է HD Super AMOLED էկրան, որը ձեզ թույլ կտա ազատ մտածել 2 օր լիցքավորման չդնելու մասին։ Եվ ասեմ, սմարթֆոնը չնայած որ ունի բավական հզոր 5000 միլիամպեր մարտկոց, 5000 միլիամպերը համարվում է հզոր մարտկոց այսօրվա աշխարհի սմարթֆոնների ցուցանիշում։ Այն բավական բարակ է, այն շատ գեղեցիկ է եւ իսկապես հանդիսանում է Samsung-ի Galaxy A41-ի եւ A40-ի, այսպես ասած, տրադիցիաները շարունակողը, այսպես կոչված սմարթֆոն, որը որ շատ հեշտ տեղավորվում է ձեռքի մեջ, որը որ մեծ չէ այնքան, որպեսզի դու նրանից հոգնես, եւ փոքր չէ այնքան, որպեսզի դու մտնես նրա մեջ, որպեսզի տեսնես, թե ինչ է ցույց տալիս։ Եվ դրա համար հիմա Մանուկին խնդրելու ենք YouTube-ով վիդեո միացնել, դնել որոշակի հեռավորության վրա մեր կամերայից, որպեսզի տեսնենք ինչքան լավ էկրան մենք ունենք։ Այստեղ կա Super AMOLED էկրան, տեսեք։ Super AMOLED էկրան, որը որ ամբողջությամբ հիմա ձեզ կներկայացվի այսպես, խնդրում եմ դիր բացված, եթե կարելի է։ Ահա։ Samsung Pay, ինչ ես ուզում վճարես, այդպես էլ չհասկացանք, ահա, ահա, ահա։ Կրկին նորից միացնում ենք YouTube-ի application-ը, եւ ես Արման Սաֆարյանը ասում է, որ շատ լավն է, ժողովուրդ ջան, գնել են, շատ լավ է, շատ լավ է Արման ջան, բարով վայելեք, աստված տա երկար տարիներով վայելեք եւ ձեր սմարթֆոնը իսկապես այնքան վայելեք, որ այնքան եւ անթադ հաճույք ստանաք ձեր սմարթֆոնից։ Մանուկ ջան, հեռավորությունը կարծեմ նորմալ է, եթե կարելի է ձայնը նույնպես միացնես, որովհետև այստեղ ստերեոյա ձայնը։ Չէ, մոնո։ Ստերեո չունենք, մոնո ենք, բայց փորձենք մի հատ հասկան։ Ահա, տեսեք։ Տեսեք ինչ ձայն ենք ապահովում, մաքսիմալ ձայն ունենք, ճիշտ է։ Ասեք, խնդրում եմ ձայնը ինչպես է եւ փորձենք ձեզ հետ զուգահեռ գնահատականի գնալ։ Հարսանիք չես անի իհարկե, բայց ամեն դեպքում ձայնը լավն է, կարելի է երգ լսել, երաժշտություն լսել, ինչու ես նույնիսկ արդեն ստիպած եմ բարձր խոսալ, որպեսզի լսվի։ Իրականում շատ լավն է, իր գնի համար իրականում շատ լավն է եւ էկրանը նույնպես շատ լավն է, ասեմ ձեզ, որ ամենևին չի զգացվում, որ մենք հիմա HD էկրան ենք դիտում։ Տեսեք,
շատ լավ է, իրականում շատ լավ է համատած նախորդ մոդելների հետ, Մարու ջան, եթե կարելի է, ցայնը եթե կարելի է անջատես, մի խոսքով, տակ, էստեղ ունենք HD Super AMOLED էկրան, Մարու, եթե կարելի է ծովի վիդյոն միացնես, որովհետև HD էկրանի որակը շատ լավ երևում էր ամիջապես, ես շատ իրականում շատ, չէ, այս մեկը չեն, ծովի ալիքները, որ նայում էինք միասին, որ ինձ ցույց էր տալիս, եթե չեմ սխալվում, ինքը բեքգրաունդում էր դրված հենց մի անգամից, ահա, տեսեք, էկրանի որակը տեսնելու համար իրականում էստեղ շատ, ահա, տեսեք, ուշադրություն դարձրեք, ես փորձեմ մոտեցնել, Samsung-ի վիզուալ էֆեկտներից է, գրեթե բոլորը, ահա, բայց ամեն դեպքում որակը շատ լավն է, ինձ շատ է դուր գալիս, ես իսկապես գերագույն հաճույք եմ ապրում, տեսեք, ես մի քանի վայրկյանն եմ, բայց որակը նայեք, ես վստահ եմ, դուք հիմա HD ֆորմատով Facebook-ում տեսնում եք արդեն live-ը, տեսեք, ինչ իսկապես էս մի քանի վայրկյանը արդեն մոնիտորի որակի մասին խոսում են, սա Super AMOLED էկրան է, եւ Մանուկին խնդրենք շարունակի ներկայացնելը, շարունակի Մանուկ ջան, խնդրեմ, ինչ լավ բաներ ունենք, G95 պրոցեսոր, ճիշտ է, 85 պրոցեսոր, որը բավական 80, հա, ներողություն, 80 պրոցեսոր, որը բավական հզոր պրոցեսոր է հանդիսանում, այստեղ գինն են նորից հարցնում, Անուշ ջան, ասեմ ձեզ 102900 դրամ կամ մի քանի 1000 դրամ ապարիկի դեպքում, եթե չեմ սխալվում, նույնիսկ 6000 դրամ չի անում ամսական, այնպես որ հանգիստ կարող եք դիտարկել որպես առաջնային սմարթֆոններից մեկը, որը որ կցանկանա գնել, լսենք Մանուկին, կարող ենք անցնել Antutu-ի տեստին, տեստավորում արել ես, այսինքն Antutu-ն հարգելիներ ես, դրանք այն տեստերից մեկն է, որը ցույց է տալիս սմարթֆոնի արագագործության ցուցանիշը, չափանիշը, բոլոր սմարթֆոնները մենք անում ենք Antutu-ի տեստավորում, Antutu կոչվում է ծրագիրը, եթե կարելի է Մանուկ ջան, միացնես, ցույց տաս, Antutu կոչվում է ծրագիրը, անունը այդպես է, Antutu, որը ցույց է տալիս, թե ինչքան միավորներ է հավաքում սմարթֆոնը այս կամ այն աշխատանքի, ասենք, ընդհանուր համագումարում, 183,000 միավոր, եթե դուք ծանոթ չեք ցուցանիշներին, հիմա Մանուկը կհիշեցնի, օրինակի համար, ինչ է սա նշանակում, ժամանակին A50-ն էր տեստավորում, 89,000 միավոր էր, չէ, հավաքում, եթե չեմ սխալվում, A50-ը թե A30-ն էր, A30-ն էր, եթե չեմ սխալվում, A50-ը 150,000 նույնիսկ, եթե չեմ սխալվում, չի հավաքել նախորդ տեստերից մեկի ժամանակ, նենց որ սա իրականում բավական բարձր ցուցանիշ է հանդիսանում, տեսեք, 183,000 միավոր, այստեղ տեստավորվում են նրա պրոցեսորի արագությունը, RAM-ի արագությունը, այստեղ ֆոտոն չի տեստավորում, որը որ մենք առանձին հիմա կտեստավորենք եւ ձեզ ցույց կտանք, ինչքան հետաքրքիր ֆոտո ունի ինքը ընդհանրապես 100,000-անց սմարթֆոնի համար, այո, այն իսկապես ունի հետաքրքիր ֆոտո եւ Մանուկը հիմա ձեզ կպատմի ֆոտոյի պարամետրերի մասին, մինչեւ ֆոտոյի պարամետրերին հասնելը մենք ժամանակին եթեր էինք ունեցել, ներսես եթե հիշես, թե ինչքան բալ է նա հավաքում, այդքան դրամ ինքը արժե։ Այո, Samsung-ի հեռախոսները այդպես էին։ Ուղղակի մենք շատ վաղուց չենք եղել ուղիղ եթերում սմարթֆոնների տեստավորմամբ եւ դրա պատճառով երևի շատերը արդեն մոռացել եք, կամ չնայած ես մի բան պետք է նշեմ, հարգելի հետևորդներ, տեսեք, վերջին տարի ու կեսի ընթացքում մեր հետևորդների քանակը ավելացել է մոտ 140,000 հոգով, 140,000 օկտատեր ավելացել է վերջին տարի ու կեսվա ընթացքում մեր հետևորդների ցանկին, այնպես որ դեզնից շատերը առաջին անգամ են առհասարակ ծանոթանում այս ֆորմատին, որտեղ ուղիղ եթերում, եւ ես ձեզ հիմա կասեմ ինչու ուղիղ եթերում, որտեղ ուղիղ եթերում մենք ներկայացնում ենք ինչ որ ապրանքի լավ կամ վատ կողմերը, ամբողջությամբ ռևյու ենք անում նրան, ցույց ենք տալիս ոչ թե վիդեո մոնտաժի տարբերակով, այլ հենց ուղիղ եթերում, որպեսզի դուք տեսնեք հենց առաջին ձեռքից, հենց ամենաիրական անալիտիկան, ամենաիրական հնարավորությունները, որը որ ունենում է ապրանքը, եւ ոչ թե մոնտաժ անելով ինչ որ բան ավելի լավ կամ ավելի վատ ներկայացնելով, ինչպես դա անում են բլոգերները կամ ինչ որ վճարված գովազդ նկարողները, չնայած բլոգերների շատերը նույնպես վճարված գովազդ նկարողներ են իրականում, ուղղակի դա քողարկում են բլոգինգի տակ, մի խոսքով, մի ժամանակ մենք սմարթֆոնները տեստ էինք անում եւ այնպիսի մի հատ զուգադիպություն էր ստացվել, որ եթե սմարթֆոնը հավաքում էր Antutu-ում 140,000 միավոր, նրա գինը 130-ից 150,000-ի մեջ էր, պլյուս մինուս 10,000 դրամ, կարծես դրամների հետ համաձայնեցված լիներ, եւ դա արդեն դարձել էր տրադիցիա, դիտողներից շատերը նույնիսկ Antutu-ի տեստ ասում էին շուտ արեք, որ իմանան գինը ինչքան է, եթե չէինք արտասանել նրա գինը եթերի ընթացքում, մի խոսքով ֆոտոյի մասին, Մանուկ, եթե կարելի է հանձնեմ քեզ, վիշենկա վկանցե, հա, վիշենկա, ոնց է հայերեն, ես օրինակ չգիտեմ,
Amot ինձ, բայց չգիտեմ։ Մի խոսքով, հիմա դիտողները կհիշեն, եթե կարելի է հարգելի դիտողներ, Վիշնյան հուշեք հայերեն, ոնց էր, ես մոռացել եմ, ներողություն եմ խնդրում։ Մանուկ ջան, ֆոտոյի մասին խնդրում եմ։ Գիլասը չի, կերասը կարող է լինի։ Եթե գիլասն ու կերասը նույն բանը չեն, իհարկե։ Ներողություն, խնդրեմ, Մանուկ, ֆոտոն։ Ունենք հիմնական տեսախցիկը 48 մեգապիքսել։ Իսկ որ մեկն է սրանցից հիմնական տեսախցիկը։ Այս սա հիմնական տեսախցիկն է, որտեղ ամենաշատ լինզաներն են, տեսեք։ 4 տեսախցիկ ունենք։ Quadro, Quadrofoto, ինչպես են կոչում հիմա։ Ինչպես նաև M12-ը, ասեմ, նայել է 4 տեսախցիկով, ինձ M12-ի այս ֆակտուրան շատ ավելի շատ է դուր գալիս, որ ճիշտն ասեմ, եւ այստեղ 6000 միլիամպեր է, չէ, եթե չեմ սխալվում։ 6000 Mobility-ն էստեղ ավելի բարձր է։ Մի խոսքով։ Այսինքն մենք էստեղ ունենք 102900 դրամանոց գնի մեջ ունենք տեսախցիկ։ Կանայք միանգամից միացան։ Վիշնյան բալն է հայերենում։ Ճիշտ է, Մարո ջան, ճիշտ է, բալն է, հաստատ բալն է, հիշեցրեցիք, շատ շնորհակալ եմ բոլորին։ Մարուկ ջան, շարունակի։ Այսինքն մենք 102900 դրամանոց սմարթֆոնի պարագայում ունենք 48 մեգապիքսելանոց տեսախցիկ Samsung սմարթֆոնում։ Եվ իրականում պետք է մի բան նշեմ, 48 մեգապիքսել կարելի է ասել իսկապես 48 մեգապիքսելին վայել հնարավորություններով տեսախցիկ, որովհետև Samsung-ի այս սմարթֆոնը ունի բավական լավ ֆոտոյի որակ, եւ մենք հիմա ձեզ դա ցույց կտանք։ Իհարկե պրոֆեսիոնալ վիդեո մենք չենք հասցնի այսօր անել, բայց ֆոտոյի որակը կտեստավորենք եւ դուք կտեսնեք դա։ Ես հիմա Մանուկին մոռանամ, մի հատ կարևոր բան եմ ասեմ, մոդելի նախկին սերիայի պարագայում Axan-ի 21-ի Թեկուս Սրյամոյ շարունակողն է, հա։ Ուղիղ շարունակող, նա ճուներ մատնահետքի սենսոր։ Օ, այստեղ մատնահետքի սենսոր էլ կա։ Այո, ես չգիտեի դրա մասին։ Ճիշտ է, տեղադրել ես արդեն։ Չէ, չես տեղադրել։ Բայց ինքը շատ արագ աշխատում է, ես արդեն։ Շատ արագ է աշխատում։ Ամեն դեպքում մյուս եթերում, երբ որ իրեն կհամեմատենք մեկ այլ սմարթֆոնի մեջ, անպայման տեղադրած կլինես եւ ցույց կտաս, խնդրում եմ։ Բեր ֆոտոն տեստանենք, ես վստահ եմ, որ շատերը ուզում են տեսնել առհասարակ նրա ֆոտոն ինչպես է աշխատում։ Հարգելիներս, նորից ողջունում եմ բոլորին, ովքեր նոր են միացել մեր եթերին։ Հիմա տեսեք, ձեզ ցանոթացնենք նաև մեր ֆոտոյի տեստավորման համար նախատեսված հատվածին։ Տեսեք, հերվում գտնվում են սրանք սառնարաններ են, պատվիրված սառնարան լվացքի մեքենաներ են։ Այ այս հեռավորության վրա ողջունում եմ, եթե երևում եմ, կարծում եմ հայլու մեջ երևում եմ։ Մի խոսքով, այս հեռավորության վրա մենք տեղադրել ենք երկու ֆոտո էլեմենտներ։ Սրանք մենք անվանում ենք ֆոտո էլեմենտներ, որովհետև ֆոտոյի ստուգման համար նախատեսված էլեմենտներ են։ Տեսեք, այստեղ վերևից ներքև չափերը 25%-ով ամեն անգամ փոքրացված է, այսինքն վերևինը 100% չափն է, հետո գալիս է 75, 50, մի խոսքով, այստեղ արդեն 75%-ով ոչ թե փոքրացված է, այլ բացեցված է, ավելի թափանցիկ է դարձված։ Իսկ այստեղ չափն է փոքրացված, այստեղ գրված է Ixon, Ixon OTM-ի բրենդն է, գիտեք, համակարգիչներ, արհեստական բանականության տեխնոլոգիաներ։ Այստեղ արդեն չափն է փոքրացված։ Տեսնում եք, 4 անգամ 25%-ով ամեն անգամ չափը փոքրացրել ենք, որպեսզի կարողանանք հերվից ֆոտո անելով, տեսեք, օրինակ հիմա Մանուկը գտնվում է, ես հիմա փորձեմ այսպես քայլերով գնալ, որպեսզի դուք նույնպես զգաք, քանի մետր է այստեղ։ Մենք հաշված ունենք, սա պետք է լինի 7 մետր, եւ ես 1 2 3 4 5 6 իդեալական է 7 մետր, ուղիղ 7 մետր հեռավորության վրա Մանուկը հիմա ֆոտո է անելու, տեսեք։ Ինչու 7 մետր, որովհետեւ այս բյուջետային սմարթֆոնների համար 7 մետրից այսքան փոքր A4 ֆորմատի թուղթը ֆոտո անելը արդեն մեծ բան է։ Արտուրը գրում է Կագրամանյան, որ Samsung A32-ը շատ լավն է։ Արտուր ջան, ճիշտ է, A32-ի մասին առանձին վիդեո ունենք, նրա լավ եւ վատ կողմերի մասին կարող եք դիտել, մի քանի վիդեոներ ունենք նրա հենց ներկայացնելու առաջին օրվանից ունենք։ Եվ տեսեք ինչ որակի ֆոտո ենք ստացել։ Խնդրում եմ փոքրացնես, zoom out անես, ուղղակի որ լիարժեք ֆոտոն նայեք։ Նախ ձեզ նշեմ, հարգելիներս, որ ֆոտոն ֆանտաստիկ որակ ունի այս գնի սմարթֆոնի համար։ Տեսեք գույները, Մանուկ ջան, եթե կարելի է ստատիկ պահես ուղղակի, եւ գույները տեսեք ինչքան իրական են։ Առաջին անգամ էական տարբերություն չի զգացվում, հետեւի ֆոնում գտնվող ուշադրություն դարձրեք։ Հետեւի ֆոնում գտնվող տայդի նարնջագույն փաթեթների եւ այստեղ գտնվող նկարի մեջ ստացված նարնջագույն փաթեթների միջև
Գրեթե տարբերություն չկա, իրականում դուք չգիտեմ էկրանով ինչպես եք տեսնում, ես տեսնում եմ գրեթե նույն գույնը, նույնիսկ աչքերով չեմ կարող տարբերել, ես էստեղ փորձում եմ էկրանի կողքից դիտել արդեն իրականը և տեսնում եմ, որ ֆանտաստիկ հստակ գույներ ունի, և իսկապես բրավո Samsung պետք է արտասանել, որովհետև այս գնի մեջ նման էկրան, նման ֆոտո, իսկապես իրական գույներով ֆոտո մշակող սմարտֆոն մենք շատ վաղուց չենք տեսել, երևի դեռ 2017-ից S9 սերիաները, որոնք որ շատ թանկ արժեին, նրանք ունեին նման կամ Note 9 սերիաները, որոնք շատ թանկ արժեին, նրանք ունեին նման գույներ, նման հստակություն, և այստեղ Էմիլ Մկրտչյանն է միանում մեզ մեր մշտական հետևորդներից և երևի 100 տարվա գնորդներից, Էմիլ ջան բարևում եմ ձեզ, Մանուկը նույնպես բարևում է, դուք իսկապես ճիշտ եք, լավ է, որ տեսնում եք, կարծում եմ HD ֆորմատով եք դիտում ուղիղ եթերը և տեսնում եք ինչքան լավ ֆոտո ունի ընդամենը 102.900 դրամ արժեցող սմարտֆոնը։ Հարգելի հետևորդներ, ասեմ, որ այս վիդեոն հետո նույնպես կարողանալու եք դիտել, այսինքն դուք հնարավոր է դիտեք այս վիդեոն եւս 1-2 ամսից, երբ արդեն գինը նրա հեռախոսի փոխված կլինի, շփոթմունք թող ձեզ մեջ չառաջանա, եթե կհետաքրքրի նորից կարող եք դիմել մեր մասնագետներին, մենք արդեն ակտուալ գինը կարող ենք տալ, ինչու եմ ասում դա, որովհետեւ հեռախոսների գները փոփոխվում են բորսայի ապրանքների նման, բիրժեվոյի ապրանքների նման, կախված պահանջարկից մեկ իջնում են, մեկ բարձրանում են, ոչ ոք չի կարողանում դա կառավարել երկարաժամկետ սկզբունքով։ Եվ տեսեք, փաստացի այստեղ մենք շատ լավ կարողանում ենք կարդալ նույնիսկ ամենաթափանցիկ, եկեք մոտիկ գնանք, որ իրական համատականը լինի, Մանուկ ջան, արի մոտիկ, խնդրում եմ, ես ուզում եմ ուղղակի մենք մոտից ցույց տանք, թե ինչքան թափանցիկ է այս վերջին տողը, 25% լուսավորում ունի, և տեսեք այստեղ շատ լավ, շատ հստակ կարդացվում է վերջին տողը, այ ցավոք շատ վատ է կարդացվում AIXO-ի, այ էստեղ վերջին տողն է շատ վատ կարդացվում, բայց ամեն դեպքում առաջին 3 տողերը շատ լավ է կարդացվում և դա արդեն շատ ողջունելի, շատ մեծ, շատ լավ ցուցանիշ է հանդիսանում, որի համար պետք է ծապ տալ Samsung-ի ինժիներներին, Մանուկ ջան, վերադառնանք մեր տեղը, մի խոսքով, հարգելիները, սենց ասեմ, ժողովրդական լեզվով ասեմ, եթե ոչ նրա պրոցեսորի, ոչ նրա RAM-ի կամ հիշողության համար, ապա ֆոտոյի համար հաստատ արժե այս սմարթֆոնը ունենալ, տեսքի համար նույնպես, որովհետև այն իսկապես շատ հաճելի տեսք ունի և շատ լավ տեսք ունի, շատ թեթև, շատ կարծես ամեն դիզայնի հետ խոսացող լակոնիկ, իսկ տուփի մեջ կար չեխոլ կներես պատյան, Samsung-ը չի տալիս պատյան, այո, դա Realme-ի առավելությունն է։ Իսկ Samsung-ը զրկել է մեզ ականջակալից։ Ականջակալից կրկին զրկել է, բայց իմիջիայլս ասեմ մեծ առավելություն կա հաշվի առնելով համաշխարհային տենդենսները, որ զարյադչնիկը կամ սնուցման սարքը հայերեն կա, որովհետև հարգելիներս, ես ասեմ ձեզ շատ Apple-ներ նույնիսկ առանց սնուցման սարքի են գալիս, արտադրողներն ասում են, թե նրանք պայքարում են կանաչ երկրի համար, և այդ մոդելներն արժեն 400 000 դրամ և ավել 600 000, և այնտեղ նույնպես սնուցման սարք չկա, սա ուղղակի զարմանալի էլի, սա չգիտեմ, կներեք չակերտավոր ասեմ, քծիբությունը ինչ է, երբ որ հաշվի ես առնում, քանի միլիոն օրինակ են իրանք դա վաճառելու, ամեն մեկի մեջ պետք է 2-3 դոլար խնայեն, մի խոսքով, կամ էլ մտածում են այսպես, եթե մարդն ի վիճակի է 600 000 դրամ վճարել սմարտֆոնի համար, թող իր համար առանձին մի հատել մարդկոց կամ սնուցման սարք գնի, դա օբյեկտիվ չի։ Նվարդ Ավետիսյանը հարցնում է, սա որտեղ է գտնվում։ Նվարդ ջան, մենք գտնվում ենք, մի հատ էկրանը թեքեմ ես կոմ, եթե դեմ չեք, ես ուղղակի ներկայանամ, շատերը ուղղակի առաջին անգամ են մեզ հետ ծանոթանում։ Նվարդ ջան, մենք գտնվում ենք Note-ում։ Բարև ձեզ։ Ողջունում եմ։ Իմ անունն է Ներսես, ես Note-ի հիմնադիրն եմ, ես Note-ում աշխատում եմ եւ ձեր խոնարհ ծառան։ Մենք գտնվում ենք Ռուբինյանց 2/8 հասցեում 4 հարկանի սև ապակիներով մեծ շենք է Note-ը, Ռուբինյանց 2/8-ը դա Զեյթունի ֆանտանների այգու դիմաց գտնվող մեծ IT, հա, տեխնոլոգիական շենքն է, որտեղ տեղակայված է Note-ը եւ որտեղ դուք կարող եք մեզ հետ ծանոթանալ, շփվել մեր մասնագետների հետ, խորհրդակցություն ստանալ, տարբեր տեսակի ապրանքներ գնել եւ ասեմ իմիջայլուց, ոչ թե տարբեր տեսակի, այլ գրեթե 260 000 անուն ապրանքներ են հասանելի Note-ում, դրանով իսկ Note-ը դարձնելով տարածաշրջանում խոսքը գնում է ողջ post-սովետական երկրների, ողջ post-սովետական երկրների ցանկին, այսինքն 15 երկրներում ամենա մեծ էլեկտրոնային online հարթակը ունեցող սրահը։
Այստեղ հասանելի ամեն ինչ, սմարթֆոններ, նոթբուքեր, նույնիսկ լվացքի փոշի, հասկանում եք, այս կարի մեքենաներ, դատա սերվերներ, չկրակող զենք, եկեք այսպես ասեմ, անալիտիկայով զբաղվող տարբեր տեսակի էնալայզերներ, հոսանքի գործիքների մի խոսքով, ջերոցներ, գազօջախներ, մոտ 13-11,000 անուն կենցաղային տեխնիկա եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Եվ դա անթադ հարմացվում է կայքում եւ դու կարող եք միշտ պատվիրել, ունենալ առաքում, ասեմ, որ Երևանում առաքումը անվճար է, իսկ դեպի մարզ կենտրոններ 21,000 դրամ եւ ավել արժեցող ապրանքների համար կրկին անվճար առաքումը սահմանել ենք եւ ապահովում ենք։ Աշխատում ենք այն ուղղությամբ, որ մարզ կենտրոններում բացենք ներկայացուցիչներ, որտեղ դուք կկարողանաք ձեր պատվերները ստանալ, չնայած որ հիմա մեր առաքիչները բերում են, հասցնում են մարզ կենտրոնում ձեր նշած հասցեով։ Եթե կհետաքրքրի Node.am-ի մասին, կարող եք ծանոթանալ մեր Facebook-յան էջում կամ www.node.am, մենք արդեն ունենք 11 տարվա պատմություն, հանդիսանում ենք Հայաստանի 1000 խոշոր հարկատուից մեկը, շարունակական գտնվում ենք 1000 խոշոր հարկատուի հարկատուների ցուցակում, եւ ես զբաղվում ենք տեխնոլոգիաների կամ ինչ-որ այլ ոլորտների զարգացմամբ, ինչպես օրինակ տեքստիլը եւ սնունդի արդյունաբերությունը Հայաստանում։ Ունենք նաև on-line դասընթացների, անվճար դասընթացների կուրսեր, որոնք հիմա մեծ պոպուլյարնեստ, մեծ, ներեցեք, այդ բառը չեմ կարողանում հիշել, մեծ պահանջարկ ունեն և շարունակում են ունենալ։ Մի խոսքով, ես հիմա թեքեմ կամերան, հուսով եմ, որ կարողացա նվարդին բավարար ձևով ներկայացնել Node.am-ը, չնայած ինչու, երբեք չի կարելի ասել, որ կազմակերպությունը կարող է այնքան հայտնի լինել, որ բոլորը նրան իմանան։ Միշտ պետք է, որ ինչ-որ մեկը, ինչ-որ նոր մարդ այդ հարցը բարձրացնի և կազմակերպությունը ներկայացնելու նոր շանս անպայման ստեղծվի։ Մի խոսքով, հարգելիներս, սա Samsung-ի Galaxy A22 մոդելն էր, և ասեմ, որ իրեն լիովին արդարացնող մոդել, իրեն հատկապես ֆոտոի մասով, իրեն լիովին արդարացնող մոդել, որը մենք շատ խորհուրդ ենք տալիս գնել, եթե ընտրում եք բյուջետային սմարթֆոն։ Այսինքն սմարթֆոն, որը ձեզ ափսոս չէ կորցնել, ափսոս չէ ջարդել, մի խոսքով, ամեն մեկը իհարկե ձեր բյուջեով կկողմնորոշվեք, բայց ամեն դեպքում բյուջետային, այսինքն մինչև 150,000, մինչև 170,000 արժեցող սմարթֆոնների ցանկում, սա լավագույն գին որակ համադրություններից մեկն է։ Եվ այն իսկապես արժանի է ձեր և լայքերին, և սրտիկներին, և արժանի է նրան, որ դուք բնականաբար հավանեք այն և կիսվեք ձեր ընկերների հետ, որպեսզի նրանք նույնպես ծանոթանան, նրանք նույնպես պատկերացնեն, և ընտրություն կատարելիս ոչ թե առաջնորդվեն ինչ-որ մեկի, ինչ-որ վաճառակետի աշխատակցի ուղորդվելով, այլ ուղղորդվեք հենց օբյեկտիվ, տոտալ լիարժեք օբյեկտիվ ինֆորմացիայով, որը որ մենք ուղիղ եթերում ապահովում ենք։ Արտակ Ֆիալկա օկտատերը հարցնում է ինձ, հետաքրքրում է Կարի մեքենաների ակցիա ունեք, ջանոմ եք Ամբրադեր ֆիրմաների։ Հարգելի օկտատեր, միշտ ունենք Կարի մեքենաների վրա հատուկ գին առաջարկներ, Կարի մեքենաների մոտ 120-150 մոդելներ անընդհատ մեզ դառնում են հասանելի և նրանք անընդհատ թարմացվում են։ Ես ես երաշխավորել բառը չեմ ուզում ասել, բայց վստահեցնում եմ, որ դուք պրեմիում երաշխիքի առավելությամբ սմարթֆոններ, ներերություն եւ Կարի մեքենաներ Node.am-ից բացի ոչ մի տեղ հնարավոր է նույնիսկ չգտնեք եւ անիմաստ ժամանակ եք ծախսելու, եթե փորձեք փնտրել։ Մի անգամից դիմեք Node.am-ի մեր մասնագետները կօգնեն ձեզ, ես ձեր մասնագետները կոգնեն եւ բնականաբար դուք կարողանաք ընտրել ձեզ համար ավելի ճիշտ, տեսեք, մեզ հասանելի է Brother, Ջանոմ է Zinger, Jaguar եւ այլ բրենդերից մոդելներ եւ առհասարակ հնարավոր է, որ դուք նույնպես կարողանաք գտնել այն, ինչ որ դուք ուզում եք։ Так, այստեղ Ալբինան գրում է. «Ուղակի մեծ բաց թողում ունեք»։ Ձեր ներմուծած ապրանքի հետ, եթե խնդիր է առաջանում, դա մեծ գլխացավանք է, քանի որ ուրիշ տեղեր չեն վերանորոգում։ Ալբինա ջան, պրեմիում երաշխիքը առհասարակ ստեղծված է եւ ներդրված է նրա համար, որպիսի վերանորոգում հնարավորինս քիչ արվի։ Այսինքն, տեսեք, օրինակ սմարթֆոնը, դա ոչ թե գլխացավանք է, դա ոչ թե բաց թողում է, այլ դա առավելություն է, ինչի համար եմ ասում, որովհետեւ Հայաստանում ավտարիզովնի, այսինքն մասնագիտացված սերվիս կենտրոնները շատ քիչ են։ Եթե սմարթֆոնի մայրական սալիկի հետ կապված, պրոցեսորի հետ կապված, RAM-ի հետ կապված ինչ որ խնդիր առաջանա, դուք փոխարինվող սմարթֆոն եք ստանալու։ Այսինքն, ձեզ չեն տալու փոխարինված ինչ որ օգտագործված սմարթֆոն, ձեզ տալու են նոր սմարթֆոն,
նոր 1 տարվա երաշխիքով, որը սկսվում է փոխարինման օրվանից։ Սա պրեմիում երաշխիքի առավելությունն է։ Եթե դուք Samsung-ի վերանորոգման հետ կապված հարց ունեք, դուք միշտ կարող եք Samsung-ի սերվիս կենտրոններին դիմել Հայաստանում, նրանցից մեկը գտնվում է Կորյունի 5 հասցեում, Կորյունի 5/23 շրջանային ու բժշկականին դիմաց։ Նրանք Samsung-ի ամեն ինչ ունեն եւ ամեն ինչ կարող են վերանորոգել։ Ինչի համար ենք մենք գնում պրեմիում երաշխիքի պայմաններին, որովհետեւ դա մեր համար առաջին ֆիլտրն է, որտիսի մենք կարողանանք ֆիլտրել լավ որակի ապրանքը վատ որակի ապրանքից։ Ես կամերան թեքեմ դեպի ինձ, որպեսզի ձեզ ներկայացնեմ եւս 1-2 փաստ դրա մասին։ Հարգելի օկտատեր Ալբինա ջան, եթե մեզ հասանելի է մոտ 3000 մոդելի հեռուստացույցներ, որոնցից մենք բաց ներկրում ենք 1000-ից 1100 մոդելները, որովհետեւ միայն այդ 1100 մոդելները ունեն պրեմիում երաշխիք։ Ինչ է դա նշանակում, որ մենք գնորդին կոտրած աշտակի առաջ երբեք չենք թողելու։ Եթե գործարանային խնդիր ունեցավ ապրանքը, սա մեծ առավելություն է։ Մենք վճարում ենք ավել այդ ապրանքների պրեմիում երաշխիքի համար, բայց մենք միևնույն ժամանակ հանգիստ կարողանում ենք փոխարինման գնալ վերանորոգման փոխարեն։ Քանի որ այն ապրանքները, որտեղ զոդված, ռուսերեն ասեմ, պայքարված մասերը շատ են, հատկապես հեռուստացույց, սմարթֆոն, նոթբուք, մայրական սալիկի, մատերինսկայա պլատա, նրա հիմնական պլատան, որի վրա զոդված են բոլոր մասերը, փչանալու դեպքում, անսարք դառնալու դեպքում, գործարանային դեֆեկտի պարագայում, վերանորոգելը հիմնականում գնորդին կոտրած աշտակի առաջ կանգնացնելու ճանապարհ է, որովհետև երաշխիքը կավարտվի, վերանորոգված սմարթֆոնը կրկին փչանալու է կամ հեռուստացույցը, եւ գնորդը փաստացի կանգնելու է գործարանային դեֆեկտի առաջ, որը արդեն կորցրել է իր երաշխիքը ժամանակը ավարտվելուց հետո։ Այդ դրա համար մենք գնում ենք պրեմիում երաշխիքի տարբերակին, որպեսզի մենք չունենանք գլխացավանք գնորդին նորը ապահովելու, երբ որ գործարանային խնդիրներ են առաջանում ապրանքների հետ։ Եվ դա վերաբերվում է ոչ միայն սմարթֆոններին, դա նույնիսկ հարիչներին է վերաբերվում։ Դա մեզ մոտ ներկայացված 260,000 ապրանքներից, որոնցից երևի 200,000-ը էլեկտրոնիկա է իրենից ներկայացնում, գրեթե բոլորը ունեն պրեմիում երաշխիք։ Ապրանքներ կան, որ ուղղակի երաշխիք առհասարակ չեն ունենում, ասենք ինչ-որ գործիքներ եւ այլն, որոնք երաշխիքի հետ կապ չունեն, կամ մալուխներ, կաբելներ, այդ դրանք պետքա բացառենք, դրանք պետք է բացառենք, որովհետեւ դրանք երաշխիքի հետ կապ չունեցող ապրանքներ են։ Բայց այն ապրանքները, որոնք գրոնցը պետք է օգտագործի տարիներով եւ որը հենց առաջին տարվա ընթացքում պետք է գործարանային դեֆեկտ բացահայտի, մենք նախընտրում ենք փոխարինելը։ Մենք ունեցել ենք դեպք, երբ հեռախոսը, սմարթֆոնը Realme բրենդից ունեցել է ֆոտոխցիկի դեֆեկտ եւ ֆոտոխցիկի ծրագրային դեֆեկտի անուղղելի լինելու պատճառով փոխարինել ենք սմարթֆոնը։ Եվ ես շատ հպարտությամբ դա պետք է պատմեմ ուղիղ եթերում, որովհետեւ գնորդս վախեցել էր, մտածեց, թե ֆոտոյի համար կգնա վերանորոգում եւ այլն եւ այլն, եւ դուք նրա երջանիկ աչքերը պետք է տեսնեք, երբ որ մարդը տեսավ, ինչպես նրա սմարթֆոնը փոխարինվեց մեկ այլ ավելի նոր սմարթֆոնով, եւ նա ստացավ պլյուս 1 տարի երաշխիք փոխարինման օրվանից։ Այնպես որ պրեմիում երաշխիքի առավելությունները, կարծում եմ առաջնային անհրաժեշտություն ունեն Հայաստանում բնակվող մարդկանց համար, որովհետև Հայաստանում մասնագիտացված սերվիս կենտրոնները, որոնք ամեն ինչ կարողանան հաստատ շատ լավ որակով վերանորոգել, շատ քիչ են, ցավոք, շատ քիչ են։ Հարգելիներս, շնորհակալ եմ, որ դիտում էիք, այսօրվա մեր եթերը ավարտվեց, ձեր հարցերին էլի կպատասխանենք, քնարիկի հարցին էլ պատասխանեմ, բարև ձեզ, ձեզ մոտ էլեկտրական հարիչներ ունեք, այո, ունենք քնարիկ ջան, շատ մեծ տեսականի ունենք եւ պատվերով եւ արկա եւ երաշխավորված ակցիաների տակ լավ գներով, մի խոսքով կարող եք մտնել Note.am, կարող եք այցելել, կարող եք զանգել, հարգելիներս բոլորին խնդրում եմ մի բան չմոռանալ, մենք հիմա աշխատում ենք գերծանրաբեռնված ռեժիմով, դրա համար եթերը երեկոյան կազմակերպեցինք, ոչ թե առավոտյան, ինչպես պլանավորված էր։ Գրեք մեզ ուղիղ կամ զանգահարեք, եթե արագ սպասարկման կարիք ունեք, 060 707 777։ Շնորհակալ եմ, որ դիտում եք, հուսով եմ ձեզ դուր եկավ, եւ ձեզ դուր գալու դեպքում խնդրում եմ սեղմել անպայման լայք, եկեք ձեզնից լայք փոքենք, եթե եթերը ձեզ իհարկե դուր եկավ։ Շնորհակալ եմ, որ դիտում եք, հարգելիներս, առայժմ։